Գրացես Իրավունք TV-ի դահավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության ուսանողական կազմակերպության փոխնախագահ Նանե Կարապետյանին, շնորհակալություն Նանե հրավերն ընդունելու համար։ Նանե, ուզում եմ այսօր խոսենք կրթական համակարգում տեղի ունեցող բարեփոխումներից։ Անընդհատ խոսվում է այս բարեփոխումների մասին, բայց մենք տեսնում ենք, թե այդ բարեփոխումների ֆոնին կրթությունը ինչպես այսպես համարձակ քայլերով գահավիժում։ Հիմա ակտիվորեն քննարկվում է բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքում տեղի ունեցող փոփոխությունները, հետագա ձեր դիտարկումները սրա վերաբերյալ, ինչ խնդիրներ եք դուք տեսնում, որովհետև շատ փորձագետներ ասում են, որ հենց այս փոփոխություններով ճիշտ հակառակը կրթական համակարգը պարզապես քանդվում է։ Սեպտեմբերի 16-ին Իդրաֆթում տեղադրվեց կրթության և գիտության մասին նոր օրինագծի, այսպես ասած, նախնական տեսակը, որպեսզի մարդիկ նայեն և իրենց դիտարկումները անեն տվյալ օրինագծի վերաբերյալ։ Տվյալ օրինագիծը նախատեսված է որպես բարեփոխում, սակայն այդ նախագիծը ունի ինչպես երևացող, այնպես էլ չերևացող կողմեր։ Երևացող կողմը այն է, որ իբրև թե բարեփոխում են ցանկանում անել, սակայն նրանք սովոր են ցանկացած նոր փոփոխություն բարեփոխման անվան տակ, այսպես ասած, հասարակությանը հանձնել, սակայն դա այդքան էլ այդպես չէ։ Իսկ եթե մենք նայենք այդ օրենքի տողատակերը, մենք կտեսնենք, որ նրանք ուղղակիորեն ցանկանում են, որպեսզի բուհական համակարգը առավել մեծ կախվածություն ունենա կառավարման համակարգից, ներկա իշխանություններից և ներկա իշխող կուսակցությունից։ Եվ բացի այդ, եթե մենք ավելի խորքային ուսումնասիրության ենթարկենք, կտեսնենք, որ նրանք ուղղակիորեն լեգիտիմացնում են որոշակի համալսարանների փակումը կամ այդ համալսարանների հետագայում առավել քիչ թվով համալսարանների ակադեմիական քաղաք տեղափոխումը։ Նրանք տարիներ շարունակ նշում էին, որ բուհական համակարգը պետք է լինի ոչ կախված իշխանություններից, սակայն մենք ներկայումս տեսնում ենք, որ բուհական համակարգը առավել քաղաքականացված է, քան երբևիցե։ Եթե մենք նայենք տարբեր համալսարանների հոգաբարձուների խորհուրդների կազմը, կտեսնենք, որ մեծ մասամբ հոգաբարձուների խորհրդի նախագահներ են դառնում իշխող կուսակցության ներկայացուցիչներ կամ ուղղակիորեն իշխանության հետ կապ ունեցող մարդիկ։ Օրինակ Երևանի պետական համալսարանների հոգաբարձուների խորհրդի նախագահն է Սուրեն Պապիկյանը, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահը Վահագն Խաչատուրյանը, Հայաստանի Հանրապետության նախագահ։ Պոլիտեխնիկական համալսարանինը Տիգրան Ավինյանն է, ֆիզկուլտ ինստիտուտինը Կարեն Գիլոյանն է, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի տեղակալը, մյուս տեղակալը Դանիել Դանիելյանը հանդիսանում է Գեղարվեստի ակադեմիայի հոգաբարձուների խորհրդի նախագահան։ Սա էր 100% անոնց ինքնավարությունը, ինչի մասին իրենք այսպես ասած ասում են։ Եվ ի վերջո Ժաննա Անդրեասյանը մանկավարժական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահն է, այսինքն նրանք ուղղակիորեն բուհերի պետական համակարգի վերնախավում իրենք են, այսպես ասած։ Եվ եթե մենք դիտարկենք նոր օրենքի նախագիծը, ըստ այդ օրենքի նախագծի, այդ հոգաբարձուների խորհրդից ներքև գտնվող անձինք իրավունք չունեն ունենան կուսակցական պատկանելիություն կամ լինեն կուսակցական։ Ընդ որում այս նախագծով նաև լիազորություններ է հավելյալ տրվում հոգաբարձուների խորհրդի ղեկավարությանը, ինչ կասեք այս մասին։ Տեսեք, հոգաբարձուների խորհրդի կազմը որ կա, ըստ նախորդ նախագծին նրանք մի նախագիծ նույնպես մշակել էին, սակայն սահմանադրական դատարանը ճանաչել էր հակասահմանադրական, քանի որ ուղղակիորեն բուհերը կախված էին լինում իշխանություններից։ Եվ ներկայումս, եթե մենք դիտարկենք, կտեսնենք, որ այս նոր օրինագծի, եթե այս նախկինի պետք է այդ համակարգի 60%-ին ընտրեր կառավարությունը և 40%-ին ընտրեր բուհը, ներկայումս այս նոր օրինագծի 50%-ը ընտրելու է կառավարությունը, 50%-ը ընտրելու է բուհը։ Եվ ըստ մի այլ օրենքի, եթե հոգաբարձուների խորհրդի անդամների 50%-ը հրաժարական է տալի, հոգաբարձուների խորհրդի կազմը ծրվում է և նոր հոգաբարձուների խորհրդի կազմը ձևավորվում։ Այսինքն ցանկացած պահի, երբ որ իշխանություններին դուր չգա բուհի վարած քաղաքականությունը, նրանք ուղղակիորեն կարող են իրենց լծակները օգտագործել, նոր ընտրություն կազմակերպել և իրենց ցանկացած մարդկանց անցկացնել։ Այսինքն խնդիրը հետևյալն է՝ լիովին վերահսկելի իրավիճակ ստեղծել բուհերում, թե առհասարակ բուհերի կեսը վերացնել, չգիտեմ, միավորելով այդ ակադեմիական քաղաքի միֆը առաջ բերելով։ Ըստ նոր օրինագծի, եթե այդ օրինագիծը անցնի, այն համալսարանները, այն բուհերը, որոնք որ չունեն 4000 ուսանող, այդ բուհերը կամ միացվելու են, կամ փակվելու են։
Եթե մենք առավել խորը ուսումնասիրենք, կտեսնենք, որ Հայաստանի Հանրապետությունում գտնվող մի շարք բուհեր ունեն 4000 ուսանող։ Առաջին հերթին փակվելու են բոլոր մարզային բուհերը, մենք այդտեղ կունենանք արդեն լուրջ դեմոգրաֆիկական խնդիր, քանի որ եթե առաջ ուսանողների որոշակի հատված գալիս էր Երևան սովորելու, իսկ որոշները մնում էին իրենց մարզերում, այս պարագայում մենք ուղղակիորեն ունենալու ենք իրավիճակ, որ նրանք ամբողջապես ովքեր որ ցանկանան սովորել, գալու են Երևանում սովորել, իսկ մենք գիտենք, որ հետագայում հիմնականում նրանք աշխատանք են գտնում Երևանում, ամուսնանում են եւ մնում են Երևանում։ Եվ եթե նախկինում հիմնականում միջինից բարձր տարիքի անձինք էին գալիս Երևան, քանի որ ունեին բժշկական օգնություն ստանալու խնդիր, որը որ մարզերում նվազագույնի է հասցված, եւ նրանք գալիս են Երևան այդ պատճառով, ապա այժմ մենք ունենալու ենք իրավիճակ, որ ուսանողական տարիքի գտնվող այսին երիտասարդներն են գալու, ուղղակի մարզերը դատարկվելու են։ Իսկ Երևանի բուհերի հետ կապված մենք ուղղակի օրեն ունենալու ենք իրավիճակ, երբ որ փակվելու է կոնսերվատորիան, փակվելու է Գեղարվեստի ակադեմիան, փակվելու է ֆիզկուլտ ինստիտուտը եւ մի շարք այդպիսի բուհեր, թատերական ինստիտուտը, քանի որ չեն ունենալու 4000-ի մոտ ուսանող։ Եվ եւս մեկ այլ խնդիր էլ կա, այն համալսարանները, ովքեր որ ունեն 4000 ուսանող, օրինակ 4100 ուսանող են, նրանք ուղղակիորեն սկսելու են իրենց ված սովորող ուսանողներին չհանել համալսարանից, քանի որ այդ պարագայում արդեն ունենալու են փակվելու կամ այլ համալսարանի միավորվելու խնդիր։ Այդ պարագայում են արդեն ուսանողների սովորելու մակարդակը կընկնի։ Դեգրադացիա, ավելի կոշտ ասած։ Նանե, անընդհատ խոսում ենք այդ թվականակից, հա, թե բուհերում ինչքան ուսանող կլինեն, չեն լինի, բայց չէ՞ որ այդ բուհերը նաև պատմություն ունեն, անցած ճանապարհ ու այդ մի ամբողջ ավանդույթներ են գոլում։ Օրինակ, քիչ աներևա կարելի է պատկերացնել, որ ինչ որ մի օր կարող է կոնսերվատորիայի շենքը լինել այլ բանի համար նախատեսված։ Սկզբնական շրջանում օրինակ խոսում էին, որ պետական համալսարանին չեն կպնելու եւ պետական համալսարանը շարունակելու է լինել Երևանում, սակայն ըստ նոր օրինակցի ակադեմիական քաղաքից դուրս ոչ մի բուհական հաստատություն չպիտի լինի, այսինքն բոլորը փակվելու են։ Նիկոլ Փաշինյանը բայց հակառակն էր պնդում, ասում էր այն ձեր իմացած շենքերը կմնան եւ այլն, սա հերթական փափուկ բարձն է, որը դնում են մեր գլխի տակ։ Դե շենքերը մնան, եթե նույնիսկ իրենք ոչ մի այլ ձևաչափով չօգտագործեն, շենքերը մնան առանց ուսանողների, ինչ անեն այդ շենքերը, այսպես ասած, ինչ որ մի բան պիտի ծառայի այդ շենքերը, ապացույցը ունի մշակույթ ունի։ Ժաննա Անդրեասյանը կարծես թե տվել է դրա պատասխանը, թե ինչ է լինելու բուհերի հետ, երեք այսպիսի հայտարարություն արեց, ասում է մանկավարժական կրթությունը պարտադիր չէ ուսուցիչ լինելու համար։ Այսինքն ի՞նչն է մնում պարտադիր, միայն ոդքեր ունենալը եւ հեծանիվ քշելը։ Մենք ունեցանք իրավիճակ, երբ որ բարձրագույն կրթությունը պետք չէ նույնիսկ երկրի վարչապետ դառնալու համար, որ մնաց ուսուցիչ դառնալու համար, բայց եթե իրականում տեսնենք, շատ աղետալի վիճակում է գտնվում մեր կրթական համակարգը։ Նույն Ժաննա Անդրեասյանը մի քանի ամիս առաջ, երբ որ խոսում էր նոր դասագրքերի մասին, նշեց հետևյալը, որ դասագրքերը հիմնականում լինելու են պատրաստ սեպտեմբերի 1-ին, կարող է պատրաստ չլինի օրինակ ինֆորմատիկայի դասագիրքը, եւ այնպես էլ խոսում, որ ինֆորմատիկան հատե ինֆորմատիկայի է, էլի։ Այսինքն, եթե նախարարն է այդպես խոսում առարկաների մասին, էլ աշակերտները կամ դասատուները, ուսուցիչները ինչ վերաբերմունք պիտի ունենան այդ առարկաների նկատմամբ, կամ եթե ինֆորմատիկան տենց հայ այնքան, որ ինֆորմատիկայի է, էլի, կարող էր եկեղեցու պատմության տեղը հանել այդ առարկան եւ եկեղեցու պատմությունը մնար, քանի որ եկեղեցու պատմությունը մեր մշակութային, մեր արժե համակարգային հիմնասյուններից մեկն էր հանդիսանում, եւ պատահական չէ, որ Անդրանիկ Մարգարյանը այդ առարկան մցրել էր հանրակրթության մեջ։ Տեսեք, մի դասագիրք ունենալ չունենալ, երեխաները քսերոքսներով էլ կսովորեն, բայց աղճատել պատմությունը, դասագրքերը եւ դրա համար ոչ մեկ չպատժվի, մի քիչ անսովոր է։ Ինչ կասեք այս մասին, որովհետև պատմության դասագրքերի մասին օրինակ մասնագետները ահաղակում էին, թե ինչ խայտառակ թերություններ կան, ու մինչև այսօր որևէ մեկը չպատժվեց։ Պատմության դասագրքի մասին այնքան են խոսել, որ ինձ թվում է արդեն անիմաստ է խոսելը, մեկտեղ չի հասնում, բայց ինչ որ դատական նիստեր են գնում, ես տեղյակ եմ այդ դատական նիստերի մասին, եւ եթե չեմ սխալվում, դատական մի հարցով պարտություն էր գրել կառավարությունը, այսինքն նախարարությունը տվյալ պարագայում, եւ մյուս դասագիրքը, որը որ հեռացվել էր հանրակրթությունից, կարող է մնալ հանրակրթությունում, այսինքն դասատուն ուսուցիչին կպետք է ընտրի, որ դասագրքով է ցանկանում անցնել։ Բայց Ժաննա Անդրեասյանի մասին խոսելիս եւ իր հայտարարությունների մասին խոսելիս, քչերն են հիշում, որ ընդամենը 2 տարի առաջ
Ժաննա Անդրեասյանը կառավարության նիստերից մեկի ժամանակ նշեց, որ ինչի համար ենք մենք մեր անվճար սովորող ուսանողներին տալիս 5000 կամ 6000 դրամ կրթաթոշակ, մեկ այդ կրթաթոշակը իրենց պետք չի։ Այսինքն իրենց կյանքում այդ 5000 դրամով ոչ մի բան չի փոխվելու։ Եվ եթե մենք նայենք, կարող ենք Ժաննա Անդրեասյանի պարագայում էլ ասենք, ինչ է անում իր 1.200.000 կամ 1.500.000 դրամ աշխատավարձը, եթե իր երեխան սովորում է արտ երկրում, իսկ արտ երկրում սովորելը էժան հաճույք չի, թանկ հաճույք է, այսինքն կարող ենք ասել այդ 1.200.000-ը Ժաննա Անդրեասյանի ինչի բավարարում, կարող ենք իրենից ձերկել այդ աշխատավարձը։ Ամենայն դեպս ուսանողի համար այդ 5000 դրամն էլ բավական օգտակար ու չեմ ասի լուրջ, բայց ամենայն դեպս գոնե տրանսպորտի գումարը։ Այո, ամեն դեպքում եթե զրկում էին այդ 5000-ից կամ 6000-ից, կարող էին ինչ-որ, եթե ուսանողները իմանային, որ իրենց համար է, այսինքն, չգիտեմ, կրթական ինչ-որ բարեփոխում է լինելու, ինչ-որ ոլորտում նրանք հաջողության են հասնելու, կամ չգիտեմ, օրինակ, ինչ-որ մասնագիտական գրականություն է նրանց համար անվճար լինելու, կամ գիրք են տրամադրելու, կամ ինչ-որ բան են լինելու, էլի ասենք, հա, բայց նման պարագայում ինձ թվում է ուղղակի ծիծաղել է, երբ որ նշում են, որ 5000 դրամը կամ 6000 դրամը ուսանողի կյանքում ոչ մի բան չի փոխելու, եկեք իրեն զրկենք այդ 5000-ից կամ 6000-ից։ Ու նույն դեպքում էլ, եթե կարանք մենք իրեն զրկենք այդ 1.200.000-ից կամ 1.500.000-ից, մեկ այլ կյանքում բան չի փոխվելու դրանից։ Ու մի քանի տարի առաջ էլ, երբ որ հիմա Ժաննա Անդրեասյանը տեսնում է կրթական համակարգը ինչ իրավիճակում է գտնվում, դրա համար իր երեխան սովորում է արտ երկրում։ Մի քանի տարի առաջ մենք հիշում ենք, երբ որ Արմեն Աշոտյանը կրթության և գիտության նախարար ու հանկարծ պարզ դարձավ, որ Արմեն Աշոտյանի որդին սովորում է մասնավոր դպրոցում, մի բում բարձրացավ, թե ոնց կարող է նախարարի որդին սովորել մասնավոր դպրոցում, մեն պարագայում, երբ որ մասնավոր դպրոցն էլ է ինքնին ենթարկվում կառավարությանը և նախարարությանը։ Եկեք անկեղծ լինենք, հա, այս կրթական այս ամբողջ թողուբոհը տեղի ունենում այն ֆոնին, քանի դեռ ուսանողները լուռ են։ Այսինքն իրենք անում են մի բան, տեսնում են չկա հակազդեցություն, շարունակում են հաջորդը։ Ինչ տրամադրություններ է ի վերջո տիրում ուսանողության շրջանում, վստահ եմ դուք ավելի ինտենսիվ շփումներ ունեք ուսանողության հետ, արդյոք պատրաստվում են հանդուրժել ու լռել։ Ուսանողները երբեք չեն լռում, եւ հենց դրա համար է, որ նոր օրինագծեր են ընդունում, նոր բաներ են ընդունում, որպեսզի առավել լռելի դարձնեն ուսանողների ձայնը։ Հենց այդ օրենքի նախագծին էլ, եթե մենք ուշադրություն դարձնենք, ուսանողական խորհուրդը այլևս չի լինելու առաջվանը, այսինքն ուսանողական խորհուրդը, երբ որ հոգաբարձուների խորհուրդը ցանկանա, կարող է ուսանողական խորհրդի նախագահին հեռացնել։ Այսինքն նոր օրինագծով նրանք կարող են ուղղակիորեն ասել, որ ուսանողական խորհուրդը շեղվել է իր ճանապարհից, ու ուղղակիորեն հեռացնեն ուսանողական խորհրդի նախագահին, դրանով լրացնելով ուսանողների ձայնը։ Սակայն ուսանողները երբեք չեն լռում, դրա համար արդեն նոր ինչ-որ բաներ են ուզում ստեղծել, որպեսզի ուսանողների ձայնը ավելի լռելի դարձնեն։ Ուզում եմ անդրադառնանք նաև Ժաննա Անդրեասյանի եւս մեկ հայտարարությանը, որ նա երեկ է հնչեցրել։ Նա ասաց, որ այդքան չարչարկված Snoop Dogg-ի համերգը հնարավոր է նոյեմբերին լինի։ Նա հենց այս անունը տալիս են, սա ոնց որ նախազգուշացնող մի բան լինի, հա, որ ինչ-որ մի նոր սպառնալիք է մեզ սպասում։ Ինչ կասեք այս մասին, լինելու է այդ համերգը, թե նոր փորձանքի սպասենք։ Չեմ կարող ասել լինելու է, թե չի լինելու, բայց կարող եմ ասել հետևյալը, որ բացառիկ երկիր են, քանի որ մենք մեր մեծությամբ երրորդ քաղաքին նույնքան գումար ենք տրամադրում տարվա կտրվածքով ծախսելու, ինչքան որ տրամադրել ենք Snoop Dogg-ի մի համերգին, ինձ թվում է դրանով ամեն ինչ ասված է կառավարության մասին եւ իրենց գործունեության մասին։ Այսօր եւս մեկ հարց եմ ուզում անդրադառնանք, ինչը շատ ակտուալ է, եթե դրա լրջությունը գիտակցեն շատերը, պարինային անվտանգության սպառնալիքների մասին է, ասածս անվտանգության խորհրդի քարտուղարը մեզ, այսպես ասած, ակնարկեց մի նախազգուշացնող հայտարարությամբ, որ պետք է ավելի ճկուն լինենք, կարող ենք ցորենից անցնենք բրնձի, որ թույլ չտանք թիրախավորել մեր ռազմական պաշարները։ Ինչ է սա նշանակում եւ ինչի են մեզ նախապատրաստում։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունում տարեկան սպառվում է 500.000-ից 600.000 տոննա ցորեն։ Այդ ցորենի 30%-ը ստեղծվում է հենց Հայաստանի Հանրապետությունում, այսինքն արտադրվում է Հայաստանի Հանրապետությունում։ Մինչև 44-օրյա պատերազմը մնացած 70%-ից 30-ը, 20-ից 30%-ը բերվում էր Արցախի Հանրապետությունից, այսինքն Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ավելի զարգացած էր եւ կարող էր գումարներ տրամադրել եւ Արցախի Հանրապետությունից գնել ցորեն։ Այդ պիսով Արցախի Հանրապետության տնտեսությունը շնչում էր եւ դրանից օգտվում էր Հայաստանի Հանրապետությունը։ 2021 թվականին արդեն մենք տեսանք, որ Արցախում փաստացի ստացված բերքի ծավալը նվազեց 96.6%-ով, իսկ արդեն ներկայումս Արցախի Հանրապետությունից մենք չենք ստանում ցորեն հարգելի պատճառներով։
2022 թվականին, երբ որ ռուս-ուկրաինական իրավիճակը սրվեց, միջ այդ Ուկրաինայից նույնպես մենք թորեն էինք ներմուծում եւ ռուս-ուկրաինական իրավիճակի սրման պայմանավորված թորենի ներմուծումը Ուկրաինայից դադարեցվեց։ Այժմ մենք թորեն ներմուծում ենք զգալի հատվածով Ռուսաստանի Դաշնությունից։ Նրա այդ հայտարարությունը նրա այն ֆոնին էր, որ մենք կարող ենք ուղղակիորեն ցորենից անցում կատարել բրնձի, քանի որպեսի թեքենք մեր վեկտորը, այսինքն միայն Ռուսաստանից կախվածության մեջ չլինենք։ Սակայն պետք է հասկանալ, որ մենք ունենք այլ մշակույթ եւ մենք ավելի հաց ուտող ազգ ենք, այսպես ժողովրդական լեզվով ասած, եւ մենք բրինձ Հայաստանի Հանրապետությունում ավելի քիչ է սպառվում, քան ցորեն, եւ բրինձի ներմուծումը առավել դժվար է լինելու, քանի որ լոգիստիկայի հետ կապված խնդիրներ են լինելու, որովհետեւ ի տարբերություն ցորենի բրինձը ներմուծում ենք ավելի հեռու տեղերից, ներմուծում ենք Չինաստանից, ասիական այլ երկրներից, Հնդկաստանից եւ այլն։ Եվ այս պարագայում, եթե Հայաստանում ցորեն գոնե 30% մենք ունեինք, ապա բրինձ ընդհանրապես չունենք, այսինքն այս պարագայում ընդհանրապես կախվածության մեջ ենք լինելու այլ երկրներից։ Փաստորեն ըստ քաղաքական իրավիճակի, եթե Ռուսաստանի հետ այսպես շարունակեն հարաբերությունները վատացնել, մենք սովի առաջ ենք կանգնելու։ Հնարավոր է եւ այդպիսի սցենար ունենանք, բայց եկեք նաեւ մեկ այլ հանգամանք դիտարկենք, երբ որ մենք խոսում ենք պարենային անվտանգության մասին, 2020 թվականից հետո, երբ որ տեղի ունեցավ պատերազմը, միջ այդ Սյունիքը համարվում էր օրինակ ոչխարի թվականակով առաջատարներից մեկը, եւ ուղղակիորեն 44-օրյա պատերազմից հետո մենք ունեցանք իրավիճակ, երբ որ այն արոտավայրերը, որտեղ որ այդ անասուններին տանում էին առածեցնելու, կամ վտանգի տակ էին բանի տեսանկյունից վտանգի տակ էր մարդը, որ տանում էր առածեցնելու հովիվը վտանգի տակ էր, կամ էլ ուղղակիորեն Կուբաթլուն, Զանգելանը, Ջաբրայիլը գտնվում էին ադրբեջանական վերահսկողության ներքո եւ նրանք ուղղակիորեն չէին կարող իրենց անասուններին տանել այդտեղ առածեցնելու։ Այդ ժամանակ մենք ունեցանք կենդանիների mass-այական սպանդ, որի մասին որ շատ քիչ խոսվեց, եւ այդ ժամանակվանից մինչեւ հիմա մսիգինը շարունակաբար աճում է։ Տեսեք, մենք խոսում ենք կրթությունից, խոսում ենք անվտանգությունից, թեկուզ եւ այն լինի պարենային, եւ գալիս ենք էլի հանգում են խնդրին, որ ոչ մեկ կոմպետենտ չէ իր տեղում։ Այս իրավիճակում ինչքան կարող է պետությունը գոյատևել, պահպանվել զուտ այն իներցիայով, որ 30 տարիներին հա ստեղծվել այդ պետական համակարգը եւ այդ հին ավանդույթների վրա դեռ, այսպես ասած, ինքնահոսի գնում է։ Այդ դուք շատ ճիշտ նկատեցիք, պետական կառավարման տարբեր օղակների, ոչ բարձր օղակների, այլ ավելի ներքև գտնվող օղակների առավել լավ աշխատելու արդյունքում է, որ ներկայումս պետական ապարատը շարունակում է գործել եւ Հայաստանի Հանրապետությունը առհասարակ շարունակում է գործել եւ ապահովել իր բնակիչների նորմալ կենսունակությունը։ Ինչ պիտի լինի, ինչպես պիտի լինի այս հարցի լուծումը, հետարքիր է, այսպես ասած, երիտասարդական աչքով, հա։ Դուք ինչպես եք տեսնում ելքը, որովհետև մենք տեսնում ենք, որ նույն ընդդիմությունը փորձում է հնարավոր ամեն ինչ անել, բայց սայլը տեղից չի շարժվում 6 տարի շարունակ։ Համոզված եմ, որ հետագայում իհարկե սայլը տեղից կշարժվի եւ ուսանողներն էլ կմիանան պայքարին, չնայած ուսանողները հիմա էլ միացած են, բայց առավել մեծ թվով կմիանան պայքարին եւ դրական ազդեցություն կունենանք, իշխանապողություն տեղի կունենա եւ երկիրը կվերադառնա այն երկրին, որը որ մենք սովոր ենք տեսնել մինչև 2018 թվականը։ Տեսեք, երբ հույս ենք դնում, որ ուսանողությունը պետք է ոտքի կանգնի, միշտ դա համընկնում է քննական շրջան է, էս է, էն է, էն է, ի որ շրջանն է ուսանողության համար ամենանպաստավորը եւ երբ ուսանողը իր խոսքը կասի։ Ուսանողը միշտ պատրաստ է իր խոսքը ասելու եւ միշտ չի թվում, թե քննաշրջանը կամ այլ ինչ-որ շրջաններ կխանգարեն ուսանողին իր խոսքը բարձրացնել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։